Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, Երևան քաղաքում բազմաթիվ խանութներ, կայանատեղիներ չունեն, բայց այդ նույն խանութներ ամենօրյա ռեժումով տասնյակ հարյուրավոր առաքիչներ տարբեր տեսակի ապրանքներ են առաքում և մեքենաները ստացվում է, որ հայտնվում են արգելված, այսպես կոչված երկրորդ գծում, չնայած դուք ձեր խոսքում անընդհատ շեշտում եք, որ բալային համակարգը նոր է ներդրվել և շատ բաներ, մի գուցե նաև հաստորեն ոստիկանությունը չի տիրապետում, բայց այդ մարդիկ առաքիչները արդեն ըստ օրենքի դուգանվում են և այդ բալային համակարգի խնդիրը կա։ Դուք այստեղ տաքսիներից խոսեցիք, բայց առաքիչների խնդիրը ավելի լուրջ է, որովհետև ամենաթեթև ապրանքն էլ տեղափոխելը, մարդուն մի 10-15 րոպե պետք է ինչ-որ տեղ կայանել։ Ինչպես եք դուք այդ խնդրին նայում և ինչպես պիտի լինի այդ քաղաքացիների հարցը, որովհետև բալային համակարգը շատ արագ մի ամսվա մեջ նրանք կարող են կորցնել, մի քանի այդպիսի այսպես կոչված վատ խանութի մոտ կանգնելով։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ հարցի համար, Տիկին Սարգսյան։ Շատ հետաքրքիր և շատ ցավոտ հարց է, որովհետև արդեն իսկ ճանապարհային ոստիկանությունը առաջարկությամբ հանդես է եկել և ներկայացրել է, որ նման տրանսպորտային միջոցները, ովքեր ապրանք են բեռնաթափում կամ այսինքն այդ տվյալ տրանսպորտային միջոցներին առաջարկություն է արվում հստակ ժամեր, այսինքն գիշերը 10-ից առավոտը մինչև, օրինակն եմ ասում, մինչև ժամը 8 ընկած հատվածում բեռնափոխում կամ բեռնաթափում իրականացնել առաքիչների մասն է, որովհետև մենք բոլորս ներքուստ այստեղ նստածներս համամիտ ենք, որ եթե կանգնում են երկրորդ երթևեկելի գոտի ու միանգամից շուռ են գալի ճանապարհային ոստիկանություն, ասում ենք ուրեք դուք չկաք, խցանում է, որովհետև համար առաջի խցանումներից մեկը չթույլատրված է, այսինքն կանգառ կայանման կանոնները խախտող տրանսպորտային միջոցներն են, ինչպես նաև վթարները, որոնք որ խցանում են ստեղծում։ Հիմա տաքսիներ, առաքիչներ, երկու առաջ մենք քննարկել ենք տուրիզմի ոլորտում, հիմա արդեն տուրիստական սեզոնն է սկսում, տուրիստական ավտոբուսներ չունեն կանգնելու տեղ, իրենք էլ ստիպված գալու են ու փորձելու են կանգնել երկրորդ երթևեկելի գոտի, եւ եթե վերցնենք, մենք ունենք մի օրենք եւ սկսում ենք այդ օրենքը հերթով ծակել առանձին տաքսիստների համար, առանձին չգիտեմ, տուրիստական ավտոբուսների համար, հետո առաքիչների համար, նշանակում է վերջում այդ օրենքը որևիցե օգուտ չի տալիս, պետք է մենք հենց տնտեսվարողը ինքը մտածի, թե ոնց հանի, որ իր տրանսպորտային միջոցը հանի ու տեղը թողի, որ առաքիչը կանգնի։ Հարգարժան նախագահ, ես ներողություն եմ խնդրում, արձագանքի իրանք չկա, բայց պարոն Կարապետյան, այն ինչ որ դուք հիմա ասում եք, առաքիչը գիշերը 10-ից մինչև ժամը 8-ը առաքի, դա ստացվում է, որ աշխատանքային օրենսգրքում պետք է բան փոխվի, հարմարեցվի, եթե առաքիչի աշխատանքային ժամերը առավոտվա 9-ից մինչև երեկոյան 6-ն են կամ 8-ը, գիշերվա 10-ից մինչև առավոտվա 8-ը ինքը առաքում ինչպես իրականացնի, ուրեմն այստեղ ստացվում է ոչ միայն ճանապարհաոստիկանության կանոնները, այլ նաև աշխատանքային օրենսգիրք պետք է փոխենք, տենց է ստացվում, ժամերը փոխենք։ Այդ դեպքում ուրեմն պետք է համակերպենք, որ մեր Երևան քաղաքի երկրորդ երթևեկելի գոտիները, ովքեր որ խնդիրներ, պրոբլեմներ ունեն, պետք է կանգնեն ու երթևեկությունը կատվածահար լինի։ Ես այլ տարբերակ չեմ գտնում, հարգելիներս, պետք է այնպես անենք, որ պահպանենք առաջինը ճանապարհային երթևեկության կանոնները, չպետք է, ուրեմն մի քիչ առաջ կամ մի քիչ հետ պետք է տնտեսվարողը ինքն էլ տեղ գտնի կանգնելու համար, պետք է դիմի Երևանի քաղաքապետարանին, ճանապարհային ոստիկանությանը, ես ամեն օր ձեզ հավաստիացնում եմ, հանդիպում եմ նման մարդկանց հետ, տաքսիստներ, խանութի տերեր, ես ինքս եմ տեղում գնում համապատասխան աշխատակիցների հետ հարցը փորձում լուծում տալ, եթե կլինեն նման մարդիկ, ովքեր որ խնդիրներ ունեն, ես խնդրում եմ, թող իրենք գրավոր դիմեն ամեն օր, սկսած ժամը առավոտյան 8:00-ից մինչև չգիտեմ երբ, ես գործի տեղն եմ ու հա, չէ, գիտեմ, որ բազմաթիվ են խնդիրները, բայց չէ, առաքիչները թող չգրեն, ես հարգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանել ռեգլամենտը, մենք ունենք մտքերի փոխանակության ֆորմատ, ունենք ելույթների հնարավորություն և օգտվեք այդ հնարավորությունից, մի ստիպեք ինձ, որպեսի ընդհատեմ կամ ասնեմ ավելի խիստ վարման կարգի, հաջորդ ելույթի համար, հաջորդ հարցի